Ես սարոչկա շատ ուշ-ուշ եմ հագնում։ Ես որպես օրոր հագեկաբի եկել եմ ընտրության։ Այսինքն հատուկ վերնաշապիկը այսօրվա համար է։ Այո։ Ու թոռնիկիս էլ, թոռնիկս էլ է եկել, որ թոռնիկս էլ նոր մտավ ընտրության։ Չնայած ուշացան, բայց ոչինչ։ Իսկ ինչպիսի Գյումրի եք ուզում տեսնել։ Դե քուրջանում պես Գյումրի որ սկական, դո նախ Գյումրին կախված է, թե ինչ հանրապետության մեջ է, ինչ Հայաստանի մեջ է։ Հասկնաս, մեր սաղ ուզածն էլ նույն բանն է։ Իմ էլ, քու էլ, մեր աղբորն էլ, ձեր լրիվ ուզած մի բանն է, բայց մենք տարբեր գույներ ենք տալիս այդ բաներին։ Մի բան հարցնեմ, իսկապես Գյումրիում այդպես խուսափել են Արցախ ծառայությունից, իսկապես իրենց դժբախտ են համարել, որ Արցախում ծառայել են։ Ես այս դպրոցը մտել էի մեկ էլ վերջի անգամ 40 տարի առաջ, 40 չէ ինչ, 45 տարի առաջ։ Ես պատին տեսա այդ երեխանց նկարները, սարսռացի։ Այստեղ պատին է, հա։ Դուք ես քյորպա երեխանց նկարները։ Գնանք ցույց տվեք, էլի։ Գնանք։ Ինչ անես փշաքաղվավ։ Այսինքն վիրավորանք եք համարում այդպիսի հայտարարություն։ Չէ, ինչ հայտարարություն։ Երեխանց նկարները, մահացած երեխանց, քյորպա երեխանց նկարները։ Կռիվ են տվել մարդիկ հայրենիքի համար եւ դժբախտ իրենց չեն զգացել, ինչպես Դուք ասում եք խուսափել են։ Ինչ խուսափել։ Որ գյումրեցին ինչ ուզ խուսափի։ Դուք չեք տեսել նկարները երեխանց։ Ես միշտ հետևում եմ էլ ես լրատվական ամեն լուբոյ կանալին հետևում եմ։ Էս երեխանց նկարները։ Ստեղ նայ։ Մարդիկ ասում են գնացին ոչ մի բանի համար, կյանքերը տվին, մտիկ բան է։ Ստեղ նայ։ Սիկ մենակ մեր դպրոցն է։ Բայց ես էլ եմ այս դպրոցը սորվել։ Հիմա ինչի են փորձում այս դիսկուրսը բերել, որ գյումրեցին փող է տվել, որ իրենց երեխեքը ազատվեն, ով չի ունեցել, գնացել, իրեն դժբախտ է զգացել այդ ընտանիքը։ Հիմա նայ, ձեր փողոցը քանի հոգի, ձեր շենքը քանի հոգի կապրի։ Խո նույն խարակտերի մարդիկ չեն։ Կեսը մի խարակտեր ունին, մյուսը ուրիշ խարակտեր ունին, մի երկու հոգի էլ սաղին դեմ են, սաղ աշխարհին դեմ են, Աստծուն դեմ են, ամեն ինչին դեմ են։ Ինչ հարցնես, իրանք դեմ են։ Այս դեպքում Սարիկ Մինասյանին ասելիք չունեք։ Քուր ջան, չեմ ճանաչում։ Քաղաքապետի թեկնածու է քաղաքացիական պայմանագրի, ինքն է ասել, որ Արցախ չեն ցանկալ։ Չեմ ճանաչում իրան։ Բայց հորդորում եք այդպիսի հայտարարություններ չանի։ Ինչ հայտարարություն։ Դե որ Գյումրիից խուսափել են հիմնականում Արցախ գնալուց, ով գնաց։ Ինքը գյումրեցի է։ Իրա փողոցի տղեկից չեն գնացել, իրա փողոցի երեխեքից չեն գնացել ու հետ չեն եկել։ Ինչ կեղնի։ Իմ մանկությունս գծի հետև է անցել։ Մորքուրանց տները գծի հետև էր։ Ես միշտ այնտեղ էի աղբորս հետ։ Սկան երեխա ենք, 6-7 տարեկան։ Հասկնաս, ինչ կեղնի իրա հարազատներից հեչ կորուստ ունեցող չի եղել։ Ես չեմ հասկանա, չեմ լսել այդ հայտարարությունը։ Վրդովվեցիք, երբ լսեցիք, որ ես հարցնում էի։ Բերեցի քեզի ցույց տամ։ Ամեն տեղ էս պատկերն է, հետո ես լսեցի, որ ինչ որ դպրոցներից հանում են երեխանց նկարները, էս պլակատն է, տես հալալ է այն մարդուն, որը թողել է, որ գանք մի հատ տեսնենք ու սարսռանք։ Կհասկնաս։ Շնորհակալ եմ շատ։ Չարժե քուր ջան, կայնած խորատակ ենք, ինչ շնորհակալ, ինչ կա։ Իսկ այն տղու հետ որ ինցիդենտն եղավ, այդ ձեր լրագրողի։ Աղջիկներն ուզում են հարցեր տալ, դու չի թողնում։ Ներողություն եմ խնդրում, բայց իմ գործընկերների մասին ես չեմ կարող եթերում որևէ բան լսել։ Ինչ է, բայց մեր վասպիտանին ինչ է, առաջի հերթին կանանց, թողնենք առաջ։ Մեր վասպիտանին է, մեր մայրերին է։ Շնորհակալություն եմ հայտնում, որ մեր մասին մտածում եք, բայց իմ գործընկերոջ հետ կապված որևէ բան Ես իրավունք չունիմ իրան ոչ մի բան ասել, բայց դուք մի հատ կողքից ասեք էլի, ասեք, եթե որ գնում ենք օբշի տեղ, թողեք մեկ էլ մենք էլ մեկ-մեկ բան ասենք։ Գնացեք քուր ջան, հաջողություն։ Առաջն Աստված, Աստված ձեզ հետ։ Էն բանում կա, կսե ինչ որ էղնեղլու է, չի կրնա չեղնի։ Հեղնար աղբյուր կինոյի մեջ ասում է ինչ որ էղնելու է, չի կրնա չեղնի։ Ամեն ինչը մենք է չգիտենք թե ինչ կեղներ մեր գլուխը։ Հասկնաս, ես երկու բառ ասեմ, ուրեմն էլի պետք չէ ասել է, պետք չէ։ Ընտրությունները Աստված տա, անցնի ինչ որ պետք է, ինչ որ ժողովուրդն է ուզում, ժողովուրդն ինչ որ ուզում է, այդպես պետք է եղնի։ Հա, քուր ջան։